առաջին ելույթի համար խոսքը տրվում է Գերագույն խորհրդի պատգամավոր պարոն Ազատ Արշակյանին, խնդրեմ։ 7 րոպե ունեք, պարոն Արշակյան։ Արգելի գործընկերներ, տիկնայք, պարոնայք, ես ուզում եմ սկսել մի հայտարարությունով, հաճելի անակնկալ ստացանք մենք մի քանի օր առաջ։ Ես ազգային ժողովի քննարկումները, ներկայացումները միայն նայում եմ այն հատվածները, որոնք որ սկանդալային են։ Ընդհանուր առմամբ խիստ քննադատող եմ, բայց այս հրաշք հանձնաժողովի քվեարկության արդյունքները միաձայն պատկերացնում եք առանց առարկությունների, երբ որ մեր կողմից շատ քննադատված պատգամավորները այդպես ստարտային, ինչպես է ելա կետային, ելքի մուտքը միաձայն քվեարկեցին, ընդառաջ գնացին հասարակական պահանջին, հիմա նոր հենց նոր նախագահի, հանձնաժողովի նախագահի ելույթից մենք իմացանք, որ դա բավական բարդ և երկարատև աշխատանքի հետևանք էր, այսպես էմոցիոնալ զգացմունքային մի բան չէր, որ ասեցին, գիտեք, գնում ենք Եվրոպա, գնացինք Եվրոպա, այնտեղ լավ է։ Ես ուզում եմ իմ վերաբերմունքը հայտարել, հարգելի պատգամավորներ, ես չեմ ճանաչում նրանց, ցավոք սրտի, այսուհետև ուշադիր կլինեմ, պետք է ասեմ, որ շնորհակալություն գերազանց ծառայության համար, մեր հայրենիքին, մեր ժողովրդին գերազանց ծառայություն մատուցեցիք ձեր այդ քվեարկությունով։ Հիմա տեսնենք հետո ինչ կլինի։ Հետոյի համար ես կարծում եմ, որ մենք մեր ինքնագնահատականը բազմաթիվ պատճառներով, ես դա ասում եմ այդ առաջի երկրորդ, երրորդ, չորրորդ շարասյուները դրսից, հինգերորդը ներսից ընդհատ խոցում են մեր ինքնագնահատականը, մեզ նվաստացնում են, բարդություններ են ներարկում այդ դիվերսանտները մեր մեջ, բայց ես գիտեմ, որ միշտ օրինակ եմ բերում 1991 թվականի սեպտեմբերի 21-ի քվեարկությունների արդյունքները, մեր ժողովուրդը գերազանց ժողովուրդը իր գինը գիտի և ամբողջ աշխարհին և բոլոր հետարքրասերներին ցույց տվեց, թե ինքը ինչ կարծիք ունի իր մասին, ազատության մասին, ժողովրդավարության մասին, հրաշալի արդյունք ցույց տվեց, ես գիտեմ, մենք լավն ենք։ Հիմա ձեր բարձրացրած հարցը հետաքրքիր էր, ես ուզում եմ անմիջապես անդրադառնալ, փոքր պետությունները, այո, շահում են միություններում, եթե դրանք նվաճված պետություններ չեն, եթե մեծ պետությունները, հզոր պետությունները նվաճող չեն, շահագործող չեն, այո, կարելի է շահել, շահում են, բայց մեծ պետությունները, հզոր պետությունները նույնպես շահում են, օրինակ մեզ հետ, մեզ ընդունելով Եվրոմիություն, եվրոպացիները շահում են մեր նման դաշնակից ունենալը, գործընկեր ունենալը, նրանց արժանապատվության հարցն է, այո, նրանք պետք է ինչ-որ բան զիջեն, օրինակ անվտանգության դոնոր լինեն մեզ համար, գաղափարների, տնտեսության, ֆինանսների, թող լինեն, որովհետև
մեր աշխարհագրությունը, մեր երկիրը լավ տեղում է գտնվում, Հայկ Նահապետը ընտրել է այս տեղը, այն ժամանակ մի քանի հոգի էին այդ Homo sapiens-ներից, որ տեղ էին ընտրում, ընտրել է լավ տեղը, դա շատ թանկ արժի։ Մեր մշակույթը, Գրիգոր Նարեկացին ներս է շնորհալին, մեր մշակույթը ընդհանրապես շատ թանկ արժի, նրանք ստանում են դա, աշխարհագրությունն են ստանում, որպես դաշնակից երկիր, չխորտակվող ավիակիր, և ստանում են մեր բարեկամությունը, մեր մշակույթն են ստանում, ես ուզում եմ ասել, որ դիմելով նրանց, շնորհակալություն այդ քարյակին, չորս կուսակցություններին, նրանց ղեկավարներին և այն բոլոր հասարակական ակտիվիստներին, ովքեր որ միացել են այդ շարժմանը, ես ասում եմ, որ մեր արժանապատվությունը չի վնասվում, երբ որ մենք դիմում ենք Եվրոպային, ես պետք է ասեմ, որ նրանք հրավիրել են մեզ, նրանք հրավիրել են, մենք անկոչ չենք, մենք կոչված, հրավիրված և ցանկալի դաշնակից ենք Եվրոպայի համար, տեսեք նրանք, ովքեր որ հիմական մեր կողքերին, նրանք չեն ուզում, որ մենք գնանք, նոր են իմացել, որ մենք կարող ենք հեռանալ, կուդա ձենիմ սդա, շնորհակալություն այս տեղ հավաքվելու համար, սա շրջադարձ է տեղի ունենում, որ ազգային ժողովը այս հարցն է քննարկում, ազգային ժողովի իմ արդեն հայտարարած գերազանցիկ հանձնաժողովը մեզ հրավիրել է և մենք կանք, մենք ներկա ենք, այն ներկա բացակա եթե լինի, մենք քվորումը ունենք, Հայաստանը հայտ է ներկայացնում, մեզանով, ձեզանով, շնորհակալություն, ես գնամ իմ տեղը, չճարաշահեմ, շնորհակալություն, պարոն Աշակյան։ Շնորհակալություն, պարոն Աշակյան։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Հանրապետություն կուսակցության նախագահ, պարոն Արամ Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, բարև ձեզ,